Ale eu îmi pătcăți. E, ale tău povit tu. Ciarc, arca. Tău povit ale tău, ați povit mea. 34, na? Pagem azizăt. Aha, 50, vse, vse, hai vărțum. Pan Anescăs. Ișpăles. Ba, asemc tu ce chiar ești, ce ogiș? Cainem, ahpăr. Cainelem, să vătanem tu. Heți, vahtă ga, asa ies năstem, ok? Ես կարող չի կայնա ծանհարմար է ստրիմը, դեմք շերմ, կամ նստեմ հիմա ուժը։ Հը? Արկա։ Այլ։ Նստի աղբ։ Հով ես որ գրանդ լինելու ամ։ Ախ, բրինչ գրանդ լովջ մարդիկ ենք ընգեր, հայկական գեյմինգն ենք զարգաստում, մենք մոբել խարջ ենք համ Garant. Garant, ասենք, ոնց garant. Ոնց գալ եք, ոնպով խալ հեռախոսի խաղ ընգել. Ասենք, դու ուժեղ կոնպերը հավքել եք, որ հեռախոսի խաղ խաղ ընգեր. Են որ ստրիմից մեջ տետրիս է խաղում. Իմանա մեկ ինչ-որ միատ բանը, ասը բան. Են տետրիսի են երկար բաները, որ իշտում է, են չորս կուբիկա, են երկարները. Շարունակությունը. Չէ, արա երկալները չէ տղեք, եվ որ սենց իշտումա, ուսենց մի թեթե վաճա թեքում է, ճոգակ, է որ դժվար մտնում, երկալները հեշտ հանգեր, մենք դժվարություն ենք բանում. Արա աղբերս եղո ասենք քո ազիզ արև, լսում ես? Ա, աղբերս